Նոյեմբերի 25-ին ժամը 20-ին համայնքային ոստիկանության կոտայքի բաժին զանգած տղամարդը հայտնել էր, որ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող որդուն շտապօգնության բժիշկները փորձում են տեղափոխել հոգեբուժարան, սակայն նա դիմադրում է ձեռքին նռնակ։ Անմիջապես դեպքի վայր են մեկնել քրեական ոստիկանության կոտայքի մարզային վարչության, համայնքային ոստիկանության բաժնի ծառայողները և կոտայքի մարզի պարեկները, ոստիկանության պետի տեղակալներ Վարդան Վարդանյանի և Կարեն Հակոբյանի գլխավորությամբ։ Տևական բանակցությունների և բացատրական աշխատանքի Շնորհիվ 32-ամյա երիտասարդը ձեռքի նռնակը դրել է պատշգամբում։ Ապօրինի զենգզինամթերք պահելու հիմնավոր կասկածանքով նա ձերբակալվել և տեղափոխվել է համայնքային ոստիկանության կոտայքի բաժին։ Դեպքի վայրի ակնհայտ տեսանելի հատվածում հայտնաբերվել է նաև թմրանյութի նման ող զանգված, նշանակվել է փորձակնություն, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Աբովյանի քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։